Բարև ձեզ, Իրավունք TV-ին հյուրընկալել է Բարի պետական անսամբլի հիմնադիրների տանը, պարոն Մինաս Խաչատրյանին եւ տիկին Զենֆիրա Երիցյանին։ Շնորհակալություն մեզ ընդունելու համար ձեր հյուրընկալ օջախը։ Մենք էլ ենք շնորհակալ, որ հրավիրել եք։ Երկար տարիներ դուք պարել եք Բարի պետական անսամբլում, եղել եք հիմնադիրներից։ Այո։ Կպատմեք հիշողություններ այդ տարիների հետ կապված։ Ես այստեղ նկարներ եմ տեսնում, այստեղ գեղեցիկ նկարներ են։ Ինչպես եղավ որ սկիզբը, ինչպես եղավ ձեր մտքը։ Գիտեք, որ Վրաստանը ուներ իր բարի անսամբլը եւ բավական հաջողությունների ուներ։ Եվ ուզեցին, որ անպատճառ Հայաստանում էլ կարողանա ստարգել, իհարկե ամբողջ հայ մշակույթի մարդիկ զինվեցին դրանով, որ անպատճառ սարքեն բարի անսամբլ։ Հրաչյա Ղափլանյան, Էդվարդ Մանուկյան, հրավիրեցին Թիֆլիսից Արմատ Յաղուբյան, որը մեր հայտնի բալետմեյստր էր, եւ նաեւ հաճախակի գալիս էր մեզ մոտ։ Եվ ծրագիր սկսեցին, բայց ովքեր պետք է լինեին, մենք այդքան մասա չունեինք։ Հայտարարություն տվեցին եւ պատկերացրեք, որ երեխաներ, աղջիկներ, տղաներ, որոնք աշխատում էին ժամանցի գործարանում, աշխատում էին կանազի գործարանում, բան, բայց ցանկությունը հայտնեցին, որ բացակցեն այդ կոնկուրսին եւ հաղթեցին պատվերը։ Բայց այդքան մոտ 80 քանի հոգի մարդ եկեր եւ պատկերացրեք, որ այդքան մարդից ընդամենը 12 աղջիկ, 16-16 տղա։ Տղա։ 10 երաժիշտ։ Երաշիշտ։ Ես նոսին ավելի կորետ կասեմ։ Հա, ինքը ավելի շատ որտեվ։ Ահա, իսկ դուք ինչպես… Ես էլ հետաքրքիր էր, Թիֆլիսում ինքնագործ խմբում էի պարում և աշխատում էի։ Եվ իմացա, որ Երևանում ստեղծվել է Բարի պետական անսամբլ, վերկացա, եկա։ Եկա արդեն կոնկուրսը վերջացել էր, տեղ չկա, բայց ես մտա Էդվարդ Մանուկյանի մոտ, ասի Թիֆլիսից է մեկը, ասես մի վարկյան զանգեց Ասատրյանին, ֆիլհարմոնիայի դիրեկտորին, թե ասես մի հատ տղա եկե Թիֆլիսից, ասես Էդվարդ, ուղարկի ինձ մոտ, գնացի տեսա մի հաղթանում թող մարդիցած Ասատրյան։ Բայց այստեղ ինչ ունես, ասի ոչինչ չունեմ ես, ասես, այդ մարդը, սա Էդվարդն է, հա, այսա, հա։ Ասատրյանին նկար կա։ Եվ ես պարեցի եւ իսկույն ընդունեցին առանց որևէ բանի եւ մի տեղ էլ ինձ համար ավելացրեցին, որ ես եկել եմ։ Իսկ այն ժամանակ ծանոթ բարեկամ մի միջոցով կար այդպիսի բան, նա մի ծանոթ բարեկամ սկզբունքը գործում էր։ Չգիտեմ, միջև իմ մոտենում անցանլին։ Ուրեմն արդյոք կընդունեն, թե նույնիսկ մասնագետները, ովքեր խորեոգրաֆիկ ուսումնարան։ Այդ տարիքին ընդունվեցինք 16 տղա, 14 աղջիկ, 10 երաժիշտ պետք է ընդունվեն եւ 5 հոգի կազմը, ղեկավարը, տնօրենը, գերարտական ղեկավարը, ադմինիստրատոր, 2 հատ բանվոր, 1 հատ հանդերձապա, որը աշիկ կոլեկցիա, որտեղ երկի Էդվարդ Մանուկյանը եկավ երկիպարից, այնտեղ գլխավոր բալետմեստը տեղափոխեցին մեզ մոտ։ Դուք այնտեղ հանդիպեցիք եւ սիրահարվեցիք միմյանց։ Այո։ Ինչպես եղավ դա։ Քանի որ ես աղջիկների մեջ էի ավելի բարձրահասակը, մինաստեր տղաների մեջ, Էդվարդ Մանուկյանը համար դրեց, որտեղ երկուսս էլ մենակատար էինք։ Ու մինասը ցուցակ հրամանը բերտվեցին։ Առաջինը գրած էր Զենֆիրա Երիցյան, տղաներին Մինաս Խաչատրյան։ Մենք ոչ մի խաբար չունենք, բայց հրաման այդպես տվեցին եւ մեր անսամբլի 60-ամյակին, 50-ամյակին երեխուսը ցուցակի կարտացին եւ բոլորը ծափահարեցին, որ հետո մենք ամուսնացանք եւ մնացին եւ առաջին տղան ունեցանք։ Առաջին զույգը, առաջին տղան, ամեն ինչ առաջին էր։ Մենք ասենք, որ առաջին ծորը ունեցան, ոչ թե թոր, թորը, պատմեն, երկու աղջիկ թորներ ունեն եւ մի հատ թոր։ Տեսեք, տարիներ են անցել, բայց ձեր աչքերի այդ սերը մնացել է միասնականությամբ։ Շատ։ Իսկ ես այստեղ մեդալներ եմ տեսնում, պատմեք այս մեդալի պատմությունը։ Ուրեմն սա 1900 սա պատմությունն էլ պատմեմ, հետաքրքիր է, որտեղ մենք արդեն շրջագայում էինք,
Սովետական միության համարը մեծ քաղաքներ ենք եղանք եւ գնացինք Չեխոսլովակիա։ Վերադարձանք, արդեն գիտենք, որ 12 աղջիկ պետք է գնան մասնակցեն ֆեստիվալին։ Նրանք մնացին Մոսկվա, էլի մեկ էլ եկավ հերթապան, ված Սևերնե Գասինցայում էինք ապրում, թե վիխաչա դրեն, ասում դա, վասկ սիլիֆոնը, վերստում եմ զենֆերն ասում, ասատերն ուզում է քեզ հետ խոսա։ Մինաժան շուտ արի հասի Կոմսոմի միության կետքում ունդե, վասի ինչ կա գրգային, չգիտես ասես, շուտ արի։ Վերկացա մենա տաքսին, ստեցի եկա, տեսնեմ բարձանան վերև Էդվարդ Մանուկյան, Կարաշիջան մեր բալետ մեստերը, Խաչատուր Ավետիսյաններ եւ ինքը։ Ասում եմ, դու գնալու ես ֆեստիվալ, ասում եմ, ես էլ արդեն ուզում եմ գամ տուն, տղաս մենակ է, մենք տղա ունենք, որը հիմա արդեն 60 տարեկան է, այս տարի կդառնա 60 տարեկան, ուզում եմ անպատճառ գամ Երևան, չէ պիտի գնաս, եւ ես այսպես մասնակցեցի ֆեստիվալին, եւ իմ չեմ ուզում ասեմ, այստեղ ես շատ մեծ Ավանդ ունեցա ստանալու։ Մենք գնում էինք մասնակից, մենք չկայինք։ Ես կարող ասեմ այնտեղ խոսել բանը։ Բայց եթե կարելի է, ես ասեմ, որտեղ դուք եք պատմեք, հա։ Տղամարդ է, ուրեմն Գալիա Իսմայելովա։ Ուզբեկստանի Սովետական Միության լավագույն պարոհի։ Պարոհի եկելա, ուրեմն պետք է բարձրանան արդեն, հա։ Այդ գնացքի միջ որ մենք արդեն բարձրացել ենք, որ մինասը մոտենում է, այդ չամոդանը վերցնում է, օգնում է։ Սա զարմանում է, էլի, այդպիսի բան։ Դե այն ժամանակ շատ հասարակ էին, էլի, չէին այդ ֆայմի գործակիցը դրվող էր։ Ու դրանով սկսեցի։ Երկու մենք յաշիկ ունեինք, որի մեջ շորերն էր աղջիկների։ Իջել ենք ուրեմն Լենինգրադ, պետք է նստենք նավ, գնանք Խելսինգի։ Ես այդ կանչեցին այս իշխիկին, որ այդ յաշիկները չես կարող տանես, մեծ յաշիկները, 24-12-12։ Եվ տեսեմ այդ կինը կանգնած, չեմ ճանաչում, բան ասի, պաժաստը վիտոժը, երջիջի ֆեստիվալ, ասես դա, դրեց այդ շորը, դել իրա, եկանք, ու չտեսանք իրար, հետո նավի վրա հանդիպեցինք, մեր աղջիկներ փայլում էին, գեղեցիկ շորեր էին տվել բոլոր իր մասնակիցներին, եւ շատ հավանել էին։ Ես էլ մտնում էի ճաշարան, ասում եմ, «Սամի մալադոյ բարդը, ռուկավաճի ջեր, ասավի տացը»։ Եվ այդպես հետո ասեցի, «Մինի ու չաստվում»։ Եվ Ուստինովա կար, որը ղեկավար էր ամբողջ ասամբլի մեջ, այսինքն Սովետական Միության դելեգացիայի արվեստի գծով։ Հանրապետությունից կային։ Մի գնաց մեկ էլ մի երկու օր առաջ, այդ կնոջը տեսա Իսմայելին, ասաց, Իջիջի վաս վիզովա, գնաց այդ կնոշտ, ասես, գատոցիս վի բուծի ուշաստվուջ կոնքուրսի, դուք բրիստապ նայմ եք մեր վիճակ ինչպես է, ինչքան է ինք ուրախաց է, եկ աղշկիներին ուրախաց է, սի հանեք, շարտուկ եք, հարտուկ եցինք, դավի վերա փորձ եմ անում բան։ Չորս ամիս մենք գրողների ենք եղել, ճմրտած շողերը, մի կեր, Եվ մասնակցեցինք, եվ ես մեդալը ստացանք, եվ նավի վրա բոլոր մեծ նավի վրա ասեմ ձեզ, գիտեք ովքեր էին։ Ովքեր էին։ 350 հոգի, ամբողջ Սովետական Միություն։ Գագարինը, մենք ասում եմ, ծանոթացել ենք Գագարինի հետ, դե որպես երիտասարդ անի, ամենա, դե վրացիներն է լավն էին, բան չեմ եմ ասելու, բայց դե միշտ աղջիկներին են, չէ՞ ձգտում տղամարդիկ, ու մեր աղջիկը սենց բանի մեջ էին անդած, Ժաբատինսկիներ ընդեղ, հետո մենք իմացանք, թե ովքեր են մեզ հետ մասնակցել։ Այնտեղ մի նկար կա, որ ես Սամալոդից իջնում ենք, սա էլ ասատրան Գյորգի Գարեգինիչն է, որը ֆիլհարմոնիայի տնօրեն։ Սա մեդալ բան են ստացել, դրոշակ։ Տեսեք, դուք գեղեցիկ կազմվածք ունեք, հիմա պարզ է, աղջիկները գեղեցկության համար գտնում են ֆիթնես սրաներ, ինչ է եկանում այդպեսի գեղեցիկ կազմվածք ունենալու ժամանակ այն ժամանակ։ Այդ մամայիս պապայիս պետք է հարցնեք։ Չէ, պարուհիները ունեին գեղեցիկ կազմվածք, սահմանափակումներ կային սննդային։ Պարումեն ու բոլորովին չեմ ունեցել, որտեղ մի երկու աղջիկ ունեին, որ քաղնե այդ վարտագանի չէ կան։ Իսկ եթե չաղանում էին մի քիչ, ստուգում էր։ 58 կիլոից ինքն չեմ մնացել այս բույսը։ Բացարձակ։
Այս մեդալները դերեկ ֆեստիվալի մեդալներ։ Որ ֆեստիվալն է։ Ահա։ Համաշխարհային 6-րդ ֆեստիվալն էր։ Ինչ է։ Պատմություն կա սրա հետ։ Ցավանուշ Խանամյանի նկարն է, Վանուշն է։ Հա։ Որը շատ մեծ գործ արեց բարի անսամբլի։ Բարի պետական անսամբլի։ Պետական անսամբլի։ Ես վերջերս ցույց էին տվել մի քանի անգամ։ Այստեղ կադրով ցույց Չարգոքի եւ բարի ոքային այդ ձեպի, որը ոչ իրապարով համայում է։ Այստեղ դուք որ դերում եք։ Ես հմայվելու հմայվելի տերում եմ Չար թե բարի Չարբանով։ Չարհոք դերում եք։ Իսկ այս մեդալի պատմությունը։ Սա 30-ամյակի։ Դուք եք ստացել։ Չէ, մինա ստացել։ Կպատմեմ։ Մինասը շատ ունի մեդալներ։ Մենք ինքը որտեղ համխոմ էր աշխատում նաև։ Տեսեք, ամբողջ կյանքը եղել եք բեմում, պարել եք, փայլել եք բեմում, դժվար չէ թոշակի գնալ եւ նստել տան այդ հետ։ Հոգեբանորեն այդ պահը ձեզ ինչպես անցկացրեցիք։ Գիտեք, այն պահը եղա, որ այդ վիրուսը սկսվեց, հետո երեխեքը վախեցան, չէին գալիս դասի, ռեժիսուրայի բաներ, անդոնում էի դասավանդում, որ բանում Կարեն Գևորգյանի մոտ այդ ինստիտուտը ու սկսեցինք օնլայնով դաս օնլայնով պարապած կամ ես ասում եմ մի հատ մեծ երկու հատ փոքր մի հատ մեծ երկու հատ փոքր ու հեռախոսով դաշնակահարին դեր բան եւ այդ ժամանակ էլ էլ չէին գալիս ուղղակի ու սենց կամած կամած հետո մեզ ստացվեց որ հատով էին շատ ներողություն մարդկանց, եթե կա երկու։ Ու ես էլ ասեցի այն հատ, արդեն 80-ս լրան էին։ Բայց չի երևում ձեր տարեքից։ Հետ կա իրանք անեն, ավելի լավ ես գնամ։ Հա, այդպես ստացվեց, որ ես բացարձակ բան չարեցի, շատ լավ դիմավորեցին իրանք շատ մանով, ափսոսանքով ինչի բան, որովհետև սկզբից թատերականում, հետո բանի, այդ մանկավարժական համալսարան։ Որ բաժնում Պարի։ Արվեստի բաժնում։ Ռեժիսուրային։ Դուք կպատմեք այս մեդալի պատմությունն էլ։ Սա նույնն է, ֆեստիվալի սյուվենիր էին տալիս, էլի։ Սա է կարևորը, այս սա է։ Դա խոսեցինք, հիմա դրանից խոսենք։ Սա չէ, սա 30-ամյակ է ինչու, սա մեր գաստրոներից է, սա մեր… Հա, բայց էլի մերն է։ Պետականի 30-ամյակի հետ կապված։ Չէ, չէ, այս հիմնարկի 30-ամյակի նվերն էր։ Ինչ որ գործարանում են գնացել, տալիս են։ Հա, գործարանի 30-ամյակ։ Որևէ մեկին չենք հիշում, բայց 30-ն է գրված ուղղակի։ Դա կգրեց մի անգամից։ Միջառոց նաև այդքան բանից հետո մենք ակտիվ ենք եղել։ Ես դեպուտատ եմ ընտրվել։ Որ թվականներին եք ընտրվել դեպուտատ։ Պատգամավոր։ Պատգամավոր։ Կա այնտեղ դրած։ Իսկ այն տարիներին սովետական միության ժամանակ ես դա նկատում եմ, ես վերջից։ Հա, այն ժամանակ էլ։ Հա, այստեղ մենք ուրեմն արդեն գալիս ենք Երևանում ենք։ Եվ ես մեդալը այսա տալիս եմ Մանուկյանին, ղեկավարին։ Ահա։ Նշանը այս։ Ամբողջ Երևանը գալիս են դիմավորելու, բարի անսամբլն եկել։ Ամենամեծ պահերը ժամանակ բարի անսամբլի, հետո արդեն ամենակարևորը բարի անսամբլ ծրագիր սարքելում շատ մեծ գործ ունեցավ Արբատովը, Իլյա Իլիչ Յակովյանն, բայց հանք Արբատովներ էին գրվում եւ նրանք նախչիվանցիներ էին, դրա եղբայրները Մոսկվայում բավականին ակադեմիկներ են եւ շատ մեծ գործ արեց, բեմադրեց ամբողջ ծրագիրը համար, հա, այնտեղ երկու պար, մի պարը Ծաղկե փունջը բեմադրեց Էդվարդ Մանուկյանը, Վարդգես Հրաշիջյանը բեմադրեց Բերդ պարը եւ Մալդավական պար, երկու պար։ Մյուս բոլոր պարերը բեմադրեց Իլյա Իլիչ Արբատովը։ Շատ ամբողջ ծրագիրը, ամբողջ ծրագիրը եւ մենք առաջին անգամ մեկնեցինք Լեռնական։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ մենք պարտադիր պետքա բոլոր ռայոնները գնայինք։ Դե ռայոններն իրանց գյուղերն ունեին, դե գյուղերը պետքա վերջանալ իրանց
քաղան է եւ այլն, գային տուն, կթեին, ամեն ինչ անեին, հաց ուտեին, բան, արդեն ժամը դար 10-10-11-12-ի մոտ էր լինում, նոր հետո պետք է գային համեր։ Իսկ հանդիսատեսն ինչպիսին էր գյուղական։ Հենց էլ ծեծակ էր, պիտի անպատճառ պետք է գային, որ այդ համերգի մասնակցեին, տեսնեին։ Ի նկատի ունեմ, տարբերվում էին։ Չէ, առանձնապես, առանձնապես, շատ անմիջական էին, դե գյուղաբանով աշխատող, ու շատ սիրում էին բարի անսանգին, բայց ամեն անգամ ասում են, բաբալա ջան, բա երկ չկա, ասում չէ, մայրիկ ջան, մենակ պարկա, Հարությունյան այդ ամենը գիտեք, ասեց, մայրիկ ջան, ոչ սկզբից, ոչ վերջում, ոչ էլ մեջտեղում, երկ չկա, դեն չէին հասկանում։ Շնորհակալ եմ։ Դուք եւ պարում եք, եւ ղեկավարում եք, դժվար չէ։ Չէ, պարում եմ, ղեկավարում եմ հետո։ Հետո դժվար չէ, նկատում եմ, դժվար չէ պարելու հետ դուք ղեկավարելը։ Ֆեստիվալից հետո մենք 62 թվականին, 61-ին ներողություն գնացել էինք արդեն միջին արևելք։ 12 իջանք Սիրիա, Դամասկոս իջանք, հետո այդ ամբողջ երկիրը, Բեյրութ, Լիբանան, Կիպրոս, Իրաք, մի տեղ էլ գնացինք էլի, հինգը, ասեցի Եգիպտոս, մի խոսքով շատ լավ անցավ, շատ բավական է, մեծ խաջողություն ունեցանք, որից հետո եկանք, այս կարճ ասեմ, շատ լավ շրջագայություն էր, մեկնեցինք, ուրեմն հուսիսային Աֆրիկա, Մարոկո, Թունիս, Ալժիր, որից հետո, վերջացնելով Թունիսում, մենք պետք է գնայինք Իսրայել, իսկ Իսրայելում ժամանակ արաբների չունեին կռվի մեջ, մեզ թռցրեցին, եկանք, իջանք Հռոմ, ամբողջ օրը մնացինք Հռոմում, երեկոյան թռանք գնացինք Իսրայել, մենք գնում էինք 15 օրով, բայց մենք մնացինք մեկ ամիս ավել, ասենք ինչու, որովհետև հաջողությունները այնքան շատ էր, բավականին մեծ հաջողություն ունեցանք, այդ իմպրեսարիան, որը մեզ տարավ, Բակատորի հրեաներ էին, երկու եղբայրներ, եւ մենք ասացի, հետո ես մի դետալ եմ պատմեմ, բայց մենք ստանում էինք մի սուտիչ, հիմա եթե պարում ենք երկու համեր, շաբաթ-կիրակի երկու-երկու համերք էին դնում, մենք հավաքվեցինք տղաներով, ասենք չենք պարում, եթե մեզ շվճարեք. Երկու համերք ենք պարում, դրամա մեզ հասնում է, բասասուտիչները, ասենք չենք պարում. Գնացին այդ հրեային, ասեցին Բակատորին, ասեց, շոպրավիլն է, ինչու չէ, եւ մեզ կանվերտների մեջ բոլորիս համերքից հետո այդ գումարները տալիս էի, ուրեմն մեկ ընդեղ էլ կար ուրեմն ընկերություն, Սովետական Միություն և Իսրայել, բարեկամական, այդտեղ եմ ասում, որ ղեկավարելի շտորքով, ուրեմն մեկը գեղարոսական ղեկավարներ տանում, մեկը ԿԳԲ-ն, հիմա երրորդ ով պետք է տանի, ԿԳԲ-ի պետը Սուրեն Գայկովիչ, կանչում է ինձ, սլուշի, Թիվլիզեցի էր, ասեց, ты должен взять группу, к нашей шоколадной горзан Эллад. А сам Сурен Гайкович, вот, чеша, ты сможешь. Я в Гнасин Эдерил. Эдерис им бал арцер каманс, абентари я в Гнумен, кенца минас дукарас, минас дукарас. Տարիքով բոլորից մեծը ես էի տղաների մեջ։ Բայց բերվոն սիր բերվոն 2 տոննա ավել։ Հաջան։ 2 տոննա ավել բերվոն։ Ուրեմն հարավային Ամերիկայում, մենք շատ դժվարին։ Ներողություն, այս շշեր որ կանելի առանձին։ Ամեն մեկս բերել էին սուվինիր, էլ որ երեխեքը չեն տեսել, ֆանտամանտան, ի՞նչա։ Չտանեն։ Որ տեսնեն էլ, բայց բերա, չէ՞։ Եթե պատկերացեք 60 հոգի, 70 հոգի, ամեն մեկը մի հատ երկու հատ շիշտ ենց վերցնի, ինչ կլինի։ Մի խոսքով։ Եվ ոնց պատպեք այդ պատմությունը։ Ուրեմն հասանք Լիմա, իմպրեսարիոն կին էր, դե ինձ հետ գործում էր, որտեղ ինքը ֆինանսը տալիս էր, ինձ ես բաժանում էի, մենք հաշվետություններ էինք տալի իրար, ասաց, չեմ կարող ձեզ տանեմ, որտեվ այդքան գրուս, 2 տոննա գրուս ավել, 2 տոննա, պատկերացնում եք, սա մտանում, ես չեմ կարող տամ, բայց կամ եկում,
Ես Մայիսեևից գիտեի, որ այնտեղ իրանք իրաց եւ Սուխիշվիլին։ Լա դե գոլեգաներ էինք, իրա շատ լավ ճանաչում ենք, նրանք իրաց բերը ուղարկում էին նավով կամ բանով։ Եվ մեր բախտից լիմա էր եկել ռուսական նավ։ Հիմա ես մեր մի հատ էտել ասեմ, նախարարությունից մեկին ուղարկել են ղեկավար։ Մինս։ Չէ, հիմա ասեմ, պիտի բան ուղարկեք, ես ասում եմ, պարտական եմ ես, ասեմ, ես էլ եմ պարտական, բայց մեր հետ էլ միշտ գալիս են և կոմիտեի աշխատող էր։ Անտատ դեդ մասին չասես էլի մի դա գախնիկ է հենց գախնիկ է հիմա արդեն գախնիկ չի հիմա էլ է գախնիկ չգիտես ով է գալիս ձեր հետ հա վերջը այդ մարդը ծածի ասեցի սենս բանա 2 տոննա կամ պետք է մենք հետ գնանք բավտի շարունակենք բա ոնց ասի գնում ենք պարախոցը ես խոսում եմ դրանց կանչեցի համերգի հրավիրեցի իրանք էլ այս շաշի հրավիրեցին Այդպես ասես ես բանը, դա ասես 2000 դոլարով ոչ ստոյիր։ Միս մեր ամեր համերքը 2000 դոլար էր ստանում էինք։ Ասեմ դեսպանատարին, եթե մենք պարենք, դուք կարող ա՞ք չհայտնեք Մոսկվա։ Ասես ռազի բոգը։ Ասես ինչի, դուք եք պարում, դուք եք, ասես ես բանը էլի, բանը, շուտ հասկացան։ Նավի փող կամանդիրը շատ լավ տղա էր, շատ։ Իմ տարիքին երևի եւ ասեցի սենց բանա պամագի ասած դեդ պրոբլեմ ոչի զավտրա ուտրեմ ջեվի չսով շտոբ գրուզ բու ու վխոդ գասինիցի եկա տեքին ասիրաշի հավաքում եք ձեր վեշերը լստում եք եւ մենք ուղարկում ենք այդ բանը ես եմ արել միշտ հիմա հիշում եմ այդ ռեկա ռեստորանները եւ բոլորը եւ իրանքերը ռեկավարները եւ եկանք Երևան այդ կոմիտեի ինչեր Մինաս Դավիդովիչ։ Չէ, չէ, դա ռուսն է։ Արգենտինայում այդ որը ստացանք, ուրեմն Սրբազանը արդեն այնտեղ ձմեր էր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներ, եւ Խանամիրյանին մի հատ ասին վերակուվանին Խաչատուր Ավետիսյանը հիվանդ էր, նրան մի հատ վերարկու, ասաց, քեզ ինչ առնեմ, դաս, ասի, ոչ մի բան չեմ ուզում, դու ինչ ես, ասիս, չէ, չէ, ես քեզ ուզում, այդ բանը ասաց, որպեսի սրան գմաշվի, ասի, կա չի մաշվի, ասի, գմնա, եւ իրոք, հետո մեր հարևանին տվել էինք տունը ռեմոնտ էինք անում, 14 տարի տունը պահելուց հետո մեռնելուց առաջ աշխան ասմա կտանես կտաս զեմպերացոցայի։ Պատկերացնում եք, Ռեմոնտի ժամանակ հարևանները տվել էինք պահելու չկա ու չկա։ Ես այս հայանում եմ, ուրա, ուրա, բան։ Այստեղ եմ նայում, այնտեղ եմ մեռնելու ցարաշ, այս պատմություն է, էլի։ Պատմություն է, այո։ Այսպես բարի անսամբլի հետ ուրեմն 66 թվականին Էդվարդ Մանեկյանին հանեցին։ Հա։ Այս ֆուտբոլի թիմն է։ Ինչ ես ուզում ես ասել։ Հա, հանեցին Ուդումյան կար նրա բարի խեր ձեռքով նախարար ընտրեցին։ Մեզ մոտ էլ մշակույթի մեջ մի քիչ շատ վատ բաներ կար։ Նշանակում էին նախարար, ռակոմի քարտուղարին հանում էին, կենտկոմից հանում էին, շտրաֆնոյի բատալյոն ուղարկում էին նախարար։ Նախարարն ոչ չգիտեր։ Մշակույթից հեռու մարդը դա մեր մշակույթի նախարար։ Հետո դեռ արդեն Աստել տարին է սկսում էի սովորել, Ֆրանսիայի գրացել, մեզ փող չեն տալի, Ուդումյանն էլ եկել է, հետ էլ պատմեք, արդեն պարում էինք, ավտոբուսում ժողով արեցինք, ասենք, սենց չի կարել, եկել ենք, պարում ենք, մենակ մի փոր հասով մեզ ինչ, ինչ դա, ինչ է, ինչ դա, պարը, սուս են տարյան, ոչ Ֆրանսիան, բայց, եվ մենք հաղթեցինք, Ուդումյանը բան արեց, բերեց, արդեն, Մի հատ բան կապեց։ Գիտեն ես։ Ես պատ։ Ես պատ։ Մենք կոմասինա չեմ ուզում։ Ճաշի ենք նստած։ Ճաշի ենք նստած, տեսնում եմ, որ ինքը չի ուտում ճաշը։ Ինչի՞։ Մինաս ինչ ա եղել, ոչ մի բան, ոչ մի բան։
վերի։ Մենք այդ օրը կերար, կերար, չէ, ուրեմն սոված ես մնում։ Մենք ինչքան պետի բանը վերցնեինք սեղանից, որ տանենք տունը ուտելու կամ առնելու համար։ Ասեց քաշեց կոկ, ասեց Զեֆիրա, 1000 դոլար ավել են տվել։ Ինչ անեմ։ Ինչ տեսնես, դանակ դեք զվախեց միակամից։ Հիմին ասա կանչելա կարգերի աշխատողին այդ բանին։ Մենք այս ապրումներն եմ էլ ասում, թե ինչ վիճակի է, տանենք, տանք, չտանք, ինչ կլնի, ինչ չլինի, կրնա արլար, 1000 դոլարը կրնա արլար։ Այն էլ այն ժամանակ ասած, ու մի անգամից դրանից առաջ ուրեմն ասում է դիրեկտորին, ասում է արի կիսենք, իե, ասում է կիսելու որիներ խի էի քեզ ասում։ Դիրեկտորը մեզ հետ եկել է, նորից հետ ես մոտեցակ եմ էի աշխատողին, ասես այսպեսի բան է էլ ասի, բան անդվիրնոջ, ասի իհարկե, նկարիչ կար, ոնց էր ազգանը, ինձ է խորում էր հետ էր կսված, հա, բերբերա, տարա 2000 ֆրանկ, ասես ես դուք ինձ ավել եք, չէ, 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 ասի, այ Չի ասում, ասմա ես հաշտել հաշվակներս պակել եմ, 2000 դոլարը, 2000 ֆրանկը չէ ասեսի ձերն է, եկանք երկրորդ առավոտյան մի հատ սարոշկա 2000 գալուստիկ բերում։ Հիմի պարը անսամբլի պատմությունը, պետո Էդվարդ Մանուկյանին հանեցին, բերեցին Ազատ Ղարիբյան Այդ մենք լավ հաջողություններ ունեցանք, բայց վերջի տարիներից արդեն 64-ից հետո այդ արաբական երկրներից հետո չեն գնում։ Դե ընդհանրապես բեմադրություններ չկար։ Ունեղ Ռուսաստանը եկել էր իրանց համերգի համար չէին ընդունել, հետ էին ուղարկել։ Չէ, դե իրանք հարաբերությունները այդքան դեռ։ Եվ ինչի Ուդումյանը հանեց, հետո էլ Թաթուլ Ալթունյանին հանեց, թե պետի թարմացնենք ղեկավարներին։ Թաթուլ Ալթունյանը Հայկական Միության ժողովրդական դերասան և մեզ լումա ուներ, 1938 թվականին ստեղծեց երգի պարի անսամբլ։ 20 տարի հետո նոր մենք սկսեցինք մեր պարի անսամբլ։ Այդ թափայտարը ո՞ն էր, թարմացնելը չէր լինի հաստատ, միգուցե ինչ-որ անձնական… Ես չեմ լսում։ Ասում անձնականը կարող են է, չէ։ Չէ, ոչ մի անձնական բան չկա։ Ուղղակի թարմացնելու համար։ Ասում որ նախարարները չէին բանանում, թե մարդը կարելի է, սա Աճեմյանին հանեցին։ Այսինքն այնքան հերոին մշակույթից չէին հասկանում այդ մշակույթի գործը։ Այո, այո, հենց այդ էր, վատը դա էր, որ Աճեմյանի պես մարդուն։ Այսքան տարի պարտական է, ուրեմն պետք է պաշտոնի։ 70-60 տարին տարեկան։ Բարի անսամբլ է ընդհանրենք։ Այնպես մոդա գնաց, որ փոխեն, էլ էսի։ Բայց սերունդը փոխելով պետք է ղեկավարը կարողա չփոխվի, սերունդը փոխի, ղեկավարը պիտի աշխատի։ Օրինակ Էդվարդ Մանուկյանին ես ասպեմ, որ արժանի էր, որտև նա չեր աշխատում, ես գիտեմ, չէ, ես աշխատում էի ռեպետիտր իրա ժամանակ, ես է 2 տարի աշխատեցի ռեպետիտր, համպարում էի համար, այս ժամանակ, ես գնացի Թիվլիս, Արմատը վին բերեի, այդ մեր, չեր գալի, գնացի համոզեցի, եկանք, այն դիրեկտորը, որ գնացինք Հարավային Ամերիկա, բերեցի այդ մարդուն, ասում արդեն նշանակել ենք Ազատ Ղարիբյան, 2 տարի աշխատելուց հետո Ազատ Ղարիբյանին կոլեկտիվը չուզեց և ժողովարեցին, այդ վաղթել արդեն նախարարը Հովանես Մինայի Շախերբաներ կա, որ դու չեք հիշում, Բաղդասարյան, Կենտկոմի 2-րդ քարտուղար, բերել են մինիստր։ Հասկանում եք, բեշը հանեցին, բերեցին Վանուշինը, Վանուշը կարողացավ անսամբլը մեծագույն լավ աշխատանքով իրա, բարձրացեց և բեմադրություններ և ամենիչ լավ է, մենք և ինքը 23-24 տարի ղեկավար մնաց Վանուշը, ել իրան սխալների համար, դիրեկտորի սխալի, որը արդեն ես չէի աշխատում, ես արդեն կոնսերվատորիայի օպերային ստուդիայի դիրեկտորը։ Ուրեմն ասես գնացելը դիրեկտորը։ Իմ մասին պատմեմ, թե չէ մի քիչ։ Պատմեմ։ Ուրեմն պարելուց հետո 77 թվականին
ասեց Ասադյան ժորան եկավ Լենինգրադ, մենք պարում էինք։ Մենք իրան հյուրասիրեցինք ռեստորան։ Հետո կանչեցիկանք Երևանում, թե ասեց Նինա ջան, ուզում եմ արմենիական կոմիտե կամ պարտքոմ, որն ես ուզում պաշտոնը քեզ։ Կներեք, ասի պարտքոմ չեմ ուզում։ Հա։ Պաշտոն կոմիտեի նախագահ պաշտոն չէ։ Հա, եւ ընտրվեցի արմենիական կոմիտեի նախագահ, որտեղ աշխատեցի 14 տարի հայ ամերիկե, դեն զման չկա։ Նունել աշխատեցի Չեխիջանի մոտ տնօրեն 13 տարի։ Օպերային ստուդիայում 4 տարի։ Հասկանում եք, ես այդ բանից իսկ Պարի պետականը մինչև որ թվականը։ Պարի մինչև 77 թիվը։ Հետո Վարանսիկ 82 թվականից նշանակվեցի Պարի անսամբլի դիրեկտոր Վանոշի ժամանակ։ Պարի պետական անսամբլի Ասադյան նորից նշանակեց, համ նախագահի դիրեկտոր չկար Պարի անսամբլի։ Ասադյանը կանչեց, ասաց Մինա ջան, պիտի օգնես գնաս, ասի հարց չկա, դա ես շատ մոտիկ էի եւ ասի հարց չկա, Պարի անսամբլին էլ ինձ հարազատ բան էր։ Գնացինք Պրիբալտիկա եւ արի Իվանին։ Ահա մնաց Խաշադյանի ամբողջ պատմությունը եւ Ֆիլա Երիսյաններ պարես 24-25 տարի։ Պարողները պարում էին մինչեւ 20 տարի։ Որից հետո թոշակի են գրում, աշխարհով մեր սովետական միությանը, մենք գնացինք, հասցրեցինք, մեզից հետո այս երկիրը քանդվեց, այդ թոշակները բան խեղճ երեխեքը ամեն ինչ կորցրեցին։ Հա։ Ամեն ինչ կորցրեցին։ Աշխատավարձի տեղ արդեն թոշակ Պետկաստանային ունարեցին։ Հիմա չեն հետևում այդ։ Չէ, հիմա չէ, գնում ես արդեն տարիքը դեռ հաստում է 60 կամ ինչ-որ նոր գնում ես, այդ ստաժը ընդհանուր համարվում են որ դու թոշակի ստաժը տարի աշխատում ես, թոշակի ես գնում։ Իսկական բան է։ Իսկ եթե համեմատենք անցյալ տարիներն ու ներկան, մինչ սովետական միությունը, սովետական միությունից հետո ամենա ծաղկուն շրջանը երբ ա եղել ձեր։ Այդ ասկասա, ծաղկուն շրջանը երբ է եղել։ Դուք հիշում եք 70 թվականներին Վանուշի ժամանակ Խանամիրյանի 70-ից մինչև 80-90 թվականները Պարի անսամբլը փայլեց իրեն բեմադրություններով, իրեն գաստրոլներով։ Շատ լավ, շատ աշխատանքը երևում էր, բոլորը սիրով աշխատում էին։ Եվ այդ Մեքսիկան գնացին այդ խառնվա ժամանակները 90-ական թվականներին, դիրեկտոր էին բերել ֆիլհարմոնիայի Սմբաճյան Սերգեյ, կենտրոնի աշխատող էր կուլտուրայի բաժին, որը ես շատ լավ ճանաչում էի, շատ լավ գիտեի։ Ես էլ արկոմի նախագահ էի, բայց արդեն գնացել էի կոնսերվատորիա էի, Էդգար Հովանեսյան կարևոր ռեկտորն էր, ինձ տեսավ փողոցում, ասեց ինչ ես անում, ասի մի քիչ վիճակը վիճակ չի, էլի ասի, արի վաղը ինձ մոտ արի, գնացի ասեց օպերան ստուդիայի դիրեկտոր ես լինելու։ Ասի չէ, ես նոտաբան չէ, իրը չէ գիտեմ, պետք չի ասես։ Եվ ամբողջ այդ ժողովի ժամանակ նշանակում ենք պրոռեկտոր կար Խաչատրյան, որը տրուբա չէր, բան ասես դե ինքը նոտա չգիտի, Ռոբերտ Ամիրխանյանին, որորդ գիտեք շատ լավ, որին ես տարել էի Մոսկվա Միդում, հայկական օրերը Միդում էր, եւ ես ղեկավար էի գնացել, ինքն էլ այդտեղ վեր կացավ, ասում է, դուք չգիտեք թե նա ինչ ղեկավար է։ Նրան պետք չի, որ նա նոտայի մացողներին ասես տանում է։ Եկա ընդունվեցի օպերային ստուդիա, մյուս տարի խումբը տարա Լեռնական Գիրեվակը, թատրոնը, ստուդիայի թատրոնը, օպերային ստուդիայի հա, այդպես բան չկար, մտա Էդգար Սերգեյեվիչ, ասում եմ տանեմ Լեռնական Գիրեվակը, դե լավ է, ասես ծախսերը կտաս, ասես հարց չկա, երկու ավտոբուս, մի հատ գրուզավիկ, գնացինք Լեռնական, գնացինք Հարտոգարի մոտ, դոնարը հասկանեց դոնակը։ Բայ Մինա ջան, խնդրեմ, այնքան մտել էինք Պարի անսամբլ, որ գնում գալիս էին։ Շատ էին սիրում Պարի անսամբլի ընթարը։ Բոլոր տեղերում շատ լավ մեզ սիրում էին, ընդունում էին։ Պարի անսամբլը փայլեց, շատ։ Հետո գնացինք Լեռնական Երևան, վերադարձա 500 դրամ ռուբլի պրեմիա տվեց բան։ Ասեմ Էդգար Սերգեյեվիչ, մալ չի։ Ասեց, ես ման օպերայի ստուդիայի 50 տարվա պատմություն ունի, թե 30, չգիտեմ, բայց ես ման չեր եղել, որ օպերային ստուդիան օպերա լինելով էստեղ, ես օպերայի խումբը
երկու ներկայացումով տարել ներկան Կիրևակը։ Եվ այդ Խաչատուրյանին քանի տարիներ աշխատեցիք այդտեղ։ Որտեղ։ Օպերայի ստուդիայից։ 4 տարի։ 4 տարի։ Հա։ Որից հետո Շեքիջան եկավ ինձ գտավ։ Այդ էլ բացեմ, հա։ Բացեք։ Կաբինետում նստած եմ, եկա տեսեմ Հովանես Շեքիջան, դե մենք միասին աշխատում էինք, նույն դալիճում էինք պարապում ֆիլհարմոնիա։ Ասաց, ի՞նչ կա, ասաց, ինչ հյուրասիր եմ, ասաց, ես չեմ, գնաց։ Կանչում այն զամինիստր Խարազյան ունեինք, Մարատ Ալեքսանդրովիչը։ Մինաս, ռուսախոսը, շատ լավ, բրխածի կամ, գնամ, ինչ այ, այ մատասում է։ Իրավարություն է, որ լավ ռուսերեն գիտի։ Ասաց, ասում է, այդ ա� Այդ խորը այդ բանից հեռու եմ ասում, չէ։ Չէ, լավ էր երկում եմ։ Ու հրամանը տվեց, առանց իմ, ես դիմում չեմ գրի ընդունելում, եկ ասում, և 13 տարի Չեքիջանի տներեն աշխատեցի, և ամբոշ Եվրոպան մանեկանք։ Մայստր ասի, բայց ես պետի շրջագայություններ ինգամ, ասեց, է դու ինչ պետի դանես։ Հեվ առաջի տարին տարա Հունաստան, 91 թվականին, գնացինք Բուլղարիա, Բուլղարիայից, Սալոնի գնացինք ավտոբուսներով, էլ հետաքրքիր է շատ, երկու համեր տվեցինք, հետո Ֆրանսիա, մի 10 անգամ գնացինք Ֆրանսիա, Անգլիա, Իսպանիա, Շվիցարիա, այսաղ արդեն Իտալիա լավ չգնաց։ Այդ ամբողջ չէին թողնում այդ որ Չեքիջանի ժամանակ։ Չեքիջանի նկարն է այնտեղ։ Ահա, եթե ուրիշ հարցեր ունեք բարի անձամբ վերաբերյալ։ Այս պահին ինչպես եք ապրում հիշողություններով, միայն գնում եք, գաճախում եք։ Չէ, ես միշտ անցած տարի աշխատում էր մանկավարժականում։ Իսկ ես մի 2 տարի առաջ ես էլ օպերայում էի աշխատում։ Խորի տնօրեն էի, վարիչ։ Օպերայում խորի վարիչ։ Այո, այո, դիրեկտորի տենց բան էր էլի։ Եվ նախանցյալ տարի տղաները բուն տարեցին Խարմեստերին, իսկ Խարմեստերը ինձ տարել էր իրա մոտ։ Ես չէի կարող մարդկային չլինել էլի։ Գնացի դիրեկտորի մոտ, ասի չեմ ուզում։ Բա դու կապչուն ես, ասի չեմ ուզում։ Եթե այդ մարդին դու կպակ, ես չեմ աշխատի։ Այդպես էլ արեցի։ Նրան ուզեցին հանեն, համերգ օպերապտի Անուշերին, կոլեկցիայով ասել չենք երգում, այդ խորի մի 30 հոգի լխփոր կներեք։ Դե ամեն կոլեկցիվում էր մի տենց մեկ երկուսը կամ։ Եվ ես 2 տարի չեմ աշխատում, ես շատ գոհ եմ։ Արդեն հերիք հայրիք կանաշվում։ Արդեն հանգստի շրջանը, թորնիքներով եք, հանգստի։ Չէ, շատ գոհենք տունն ենք հանգստի։ Ես ժեմֆերային էլ, միշտ ես տարի մայիս աշխատում էր, մայիս, 2 ամիս առաջ, մայիսի 1-ի չի աշխատում և… Մայիսի 4-ին ծանում է։ Մեկը ամերիկայում է միրսը ստեղ է, այսակը կա երևի, բժոր ատամնաբուժ էի, փոքրս ամերիկայում է, մի հատ լավում ես ծոր է նվիրել, տղա, անունը Դավիթ։ Դավիթ։ Մեր կյանք եսպես է, մեքենա ունենք, լավ է, տունը տեսնում եք էր։ 57 թվականին Մոսկվայում եղավ համաշխարհային փառատոն։ Եվ մերոն գնացել էին, այստեղ տղաներ էին ընտրել, բոյովներին, տարել էին ընտեղ պարադի։ Եվ գնացել էր Հայաստանից Պապազյան, չէ, իմ բժիշկը, Վարամ Արեստակիսյանի խումբը, աշնակներից տարել էին։ Եվ մենտեղ Սպարտակ Բաղդասարյանը կոմերտ միության քարտուղարն էր Հայաստանի, որը ընտեղ էր, և Ասատիրան Ժորան։ Ենտեղ էին, ժորան ասում ավ, ինչի մենք չենք ստեղծում պարի անսամբր, այդ սա շատ մեծ լումա ունի ասատերն ժորան, որը չէ, այսա։ Այսա, Գյորգի Գարիբի։ Հա, սա շատ մեծ լումա ունի պարի անսամբրի ստեղծման համար, շատ։ Եվ վերարդարձան, ինքնեմ կոմերտ միության անդամներից էր, բան,
Եվ Սպարտակ Բաղդասարյանը եւ ինքը մտան կառավարություն, որ այսպես վրացիները ունեն բանունը, մենք չունենք։ Բայց կլինի եւ զգզգվում էր։ Իսրանք արդեն պարապում էին, կանչել էին, խեղճել էին երկու ամիս ձերի, հա պարապում, պարապում, թե անսամբլ պիտի լինի։ Եվ որից հետո որոշվեց 45 հոգի պատմեցի արդեն ստեղծել 16 տղա, 12, 14 աղջիկ, 13 հրիշտ, գեղարվեստական ղեկավար, տնօրեն, երաժշտական մասի ղեկավար, երկու հատ բանվոր եւ մի հատ գարդիերոշիսը, 45 հոգի։ Եվ հոկտեմբերի 15-ին մեր հրամանը տվեց մինիստրների խորհուրդ։ Եվ մենք սկսեցինք աշխատել։ Գիշեր ցերեկ աշխատում էինք։ Որից ուրեմն երկու հատ լեննականցի տղա, մի հատ կիրևականցի ու ես Թիվլիզից։ Երկու աղջիկ ունենք, Ժաննա Հակոբովա, որը Գրոզնից է եկել, եւ մի հատ աղջիկ էլ Թիվլիզից, որը ապրել էր Սուխեշիլի մոտ, Յոլանտա։ Եվ դարավ կոմպլեկտ, եւ մենք աշխատեցինք 6 ամիս համարյա տուն չէին գնում, հատկապես մենք տուն չունենք, բան չունենք, դա արդեն մյուս կողմն է։ Շատ շատ հա շատ հաղորդակից նայում էին, որ աղջկան պետք է խոսացնեն, չանեն, դե առանձին չեն թողնում։ Հասա դրան ժորան ինձ կանչեց։ Դա ասես այդ տղա տուն ունես, չի ասի ոչինչ։ Մի ասի դու ադմինիստրատոր ունենք։ Դա կարեք։ Շիտո գնում ես ենված Սևան հյուրանոց կար, դու կհիշես, չես էլ։ Ասես բայց բայց ոչ մեկին չասես տղաներին։ Վեց ամիս ես մնացի այնտեղ։ Սևան հյուրանոցում։ Հա։ Էդ իմ պատվի համար։ Լսեք, այսքան վաստակ եք ունեցել պարարվեստում, մշակույթում, այսօր ըստ արժանվույն ստանում եք թոշակետ։ Չեմ բողոքում։ Չէ, լավ թոշակ ենք ստանում երկուս էլ, որում ամում հարցնում եմ, հա, 80 000 ստանում եմ։ Թոշակի ամում ենք տալիս, տղաստասում եմ, մամա լավ էլի չխոսակ եմ, որտեղ ինքն է հիմնականում էլի մեզ նարանում։ Չէ, դրա համար այդքան վաստակ ունենալուց հետո 80 000 ստանում եմ։ Հետ էսեղ ոչ չկա վաստակ բան ե� Հիմա առավել եւս իհարկե մենք խոսում ենք աշխատեցինք ու առավել եւս հիմա գնահատվի չէ՞ արվեստը արվեստը եզրին է կանգնած այսօր կա կամ չկա կամ կա շիլի էսպես չի կարելի արվեստի նախարար չունենալը ո՞նց կարող է նախ մենք ամբողջ պրոպագանդան տեսեք մեր ժամանակ երեք կոլեկտիվ որը ամբողջ Հայաստանը պրոպագանդա էր անում։ Դա Պարի անսամբլն էր, Չեքիջյան եւ Օրբելյան։ Օրբելյան։ Որոնք դուրս էին գալի սովետական միությունից դուրս, այսինքն գնում էին գաստրոլների։ Մենք Ամերիկա գնացինք, երկի Պարի անսամբլը ամբողջ հարավային, հետո իրանք ես արդեն չէի պարում, Կանադա գնացին, հետո ուր գնացիք։ Ես ամբողջ Մադագասկար եմ գնացի, ես խումբ եմ տարել։ Ալժիր, Թունիս, Մարոկո, Վենեսուելա։ Ես դրա համար եմ ասում, լինելով այդքան մշակույթին մոտ կանգնած մարդ, այդքան վաստակ ունեցող մարդ 80 000 դրամ աշխատավարձ արդյոք արդարացի է։ Էսա։ Ո՞տե էսա։ Ո՞տե էսա։ Չէ, ափսոսա, որտեղ մեր ազգը, արվեստի ազգը։ Մեր ազգին ճանաչում են մեր արվեստով։ Արամ Խաչատրյան։ Ղեկավարները պետքա գնահատեն մեր ազգին ու արվեստին։ Դեսում գնահատելները արվեստի մարդիկ չեն, ոնց որ հիմա։ Ախր պետք է նախարարը մշակույթի, պետք է լինի արվեստի մարդ։ Շարոյան ունենք, չգիտեմ, գիտեք դե չէ։ Բացում ենք Արամ Խաչատրյանի արսանը ֆիլհարմոնիայի դեմ։ Ես ու Շեկիջանը գնացել ենք, սա բացման խոսք ասեց, ասեց լավ կլինի, որ Խաչատրյանի օպերաները բեմադրեք։ Նա ոչ մի օպերա չի գրել։ Բալետա գրել, գիտեք, հա՞, կներեք ես։ Իմի Չեքիջան ասում է, «Աբա ասի ներողություն, ասի Աբուշը»։ Ասեմ, «Բաբա ման մարդը օպերա գրա չէ»։ Մեկը աղմուկ գնաց բան, սա շշմելա, բան տեղակալ է, Ռոմեն Աբրամիչ ունենք, ասեց, նա օպերա չի գրել։ Լավ, ոչինչ չի ասում։ Լավ, ոչ, արդեն ասել բրծել է։ Ասել է։ Հիմի ասում եմ ձանից հետո։ Հիմի Չեքիջանու հետ Շարոյան իրարես չունեին։ Մենք Ֆրանսիայից գալիս եմ, մայստոր մնացել է։ Գնացի ասի մայր բան Շարոյանին, պարոն ասի շատ լավ անցավ։ Ինչ ես ասում, այ մինա ջան, ասում է գնացել է վարչապետին բողոքել է, որ ես իրա հետ չունեմ։
Ասաց, դու 13-րդն ես, Շարոյանին, ինչ, դու 13-րդ նախարարն ես, որ ես փոխում եմ, յանի ես կամ դու, դենցել է, միատ էլ տեղակալ ու ներգին, այդ պատմենք արդեն ենք կիշ հաջելի կին էր, բանի կին էր, Սկրիպաշի լավ, կարոյի կին էր, իմ էր, տղայ անուն եմ որացավ, որ իմ լավ դաշնամուրանը, Վահագը, Վահագը, Հայրապետյանը, մայստը ասաց, ինչ է դուք ինչ եք սիրում, ինչ սիրելու բարս, ես մտակ էդիվ է, մինիստրությունում եք, ասաց, մայստ ուչը խոսում եք, պա ուզատվեց, դե ինչ սիրելու բարս, ես խիշի, մայստրոյի համար դե հերտ էին կարում, բայց չեքի ժանը, նա աշխատանքի բերում ով, այդ ինտեր ստատմինց տղամարդեր էր է, բարի անսամլի դժբախտությունն ինչ էր, արդեն ես չկայի անսամլում, բերել էին ենդեղ պատահական մարդկանց, որոնք կապշուն էին, տարան Մեքսիկա, մի հատ էլ ներեղություն ավերիստին հայերեն չգիտեմ, որ ես խոշ չկա, Խապեպա, հա, թե տանում եմ ձեզ Մեքսիկա, ես ճանապարհը տոմս առնում ա գնալու, բայց հետ գալու տոմս չունեն, սրանք գնացել էին Մեքսիկա, Մեքսիկայում չէին անցել, ես իմպրեսարիոն տղաներն էլ լխտեացել էին արդեն, ծեզել էին հյուրանոցում, սա էլ պատուհանից թռել, փախել գնացել էր, թողնելով, մնացել են շոշի վրա, ոչինչ չկա, ոչ փող ուներ, ոչ փող ուներ, ոչ ծուտեսի են ստանում, հետո միլիամեր կար կինը, են կինը, դիկեն ինչ էր, ոստեղ շատ փողեր էր տալիս, դրանստեղից նոր հերագին են դվել, 5000 դոլար տոմսեր արել, ամբոշ կաստյումները բանը սաղ մնաց են դեղ, մենակ ժողովրդին հետ բերեցին, ուրեմը նախարարության խորհրդի ժամանակ ինձ էլ էին հրավիրել, չգիտեմ ինչու, նախարարը, Շարոյանի տեղակալներ, չէ, մինչև նախարբաններ, ես էլ եմ գնացել, ասեմ ինձ ինչ է կանչ է, տեղակալ եմ ահացա, ասմա, մենք գիտենք, որ դու շատ բան գիտես, ասի, ու Վանուշի հարստ են դնում, Վանուշին հանել, ասի, Վանուշ Հանամիրյանին, հանեցին, Շարոյան է, Շարոյան, չէ, Շարոյանը չէր, Հակոբ Մովսես, Հակոբ Մովսես Ես որ դուրս եկաբան արդեն, հետո տեղը փոխեցին, պակեցին վիլարմոնյան ռեմոնտ անելու կապակցյան։ Պակեցին, բոլոր խումբերը ծրեցին, Լորիս կար, Չկնավորյան։ Լորիս Չկնավորյանը։ Նա մնաց արկեստրի ղեկավար և են ժար վարշապետ բաններ, Վազգեր Մանուկյանը, որ ասում էին լավնա, լավնա չէ, ժամանակավոր Բերանես շիկավ է ասել, չասես, ասեք, ունեք հնարավորություն ասել, խոժաններ, պակետ, պարը անսամբլը գնաց փոքր դալիչ, երկի պարը գնաց խորային ընկերություն, Օրբելյանին տարան երորդ մասը դեղ մուզիկանի դմրոցկը, են դեղ տլաս էր լինում, Մինաստինի պրիշտավլայ Վիլարմոնյան ծախեն, օպերան ծախեն, ռեստորան սարքեին։ Օպերան ծախեն, ռեստորան։ Հա, բա։ Եվ դա եղել է Վազգեն Մանուկյանը։ Չէ, բան, ես վերջերը։ Այս վերջերը արդեն վերջին նախարարի։ Արմենի, Ամիրյանի ժամանակ։ Արմեն Ամիրյանի ժամանակ, չէին վաճարել, վերևը ռեստորան էր սարքում, տեսել ես օպերան։ Հա, տեսել ես, վերևը շատ լավ տեղ կա, շատ արտակարգ տեղ է, բանանենք, ներկայացման ժամանակ ցանկացողները կարող ապացանան, բանել է, մտքեր ուներ, լավ վատաղաշեր ինձ բան տվեց, պետի վաստակավոր դա տվեց ձեպում, վաստակավոր արտիստի կոչ չէ, չունեմ, չէ,
Երկու երեկական։ Տեսեք, այսքան վաստակ ունեք, ստացիակ վաստակավոր արտիստի կոչում, 80,000 դրամ թոշակ, ոնց հասկանանք, ինչպես ենք գնալու։ Ես նստան ունեմ։ Արդեն մի տղա ունեմ։ Չէ, հասկանալի է տղա ունեմ, բայց պարտավոր են մեր պետական այրերը նայել, գնահատել արդեն։ Մամա, մենակ թոշակի անունը չտաս։ Չէ, չէ, մենք շատ լավ ենք, շատ։ Չէ, հարցը լավի վատի խնդիր է, հարցը գնահատված եւ չգնահատված լինելու խնդիրն է այստեղ, ոչ թե վատ ու լավի խնդիրը։ Դա ամենաառաջին կոչում սասորներից ինքը պետք է լիներ։ Չէ, եթե հարցեր ունես, ասեք, որ դե մենք պատրաստ չենք։ Շնորհակալություն։ Դե, հյուրասիրվեք։